Ողջույն։ Ալիք մեդիայի տաղավարում հյուրընկալել եմ Իրանի Մեջլիսի պատգամավոր Ռոբերտ Բեգլարյանին։ Բարձրաց պարոն Բեգլարյան, դուք ներկայացնում եք հարավային Իրանի հայությունը Իրանի խորհրդարանում։ Պատերազմի ժամանակ, 44-օրյա պատերազմի ժամանակ գոհացուցիչ էր Իրանի Իսլամական Հանրապետության կեցվածքը որպես Ադրբեջանի և Հայաստանի հարևան պետություն։ Ում համար գոհացուցիչ։ Ընդհանուր իրանահայերը ինչ էին մտածում այս մասին։ Բնականաբար իրանահայերի համար ոչ գոհացուցիչ չէր, բայց նաև հասկանալի էր, թե ելնելով քաղաքական այսպես նախնական իրադարձություններից և ինչու չասել այն փոփոխությունները կամ այն քաղաքական վերլուծական ընկալումներ, որ պետք է տարիների ընթացքի լիներ, գուցե և չէր եղել հիմա թե համայնքի միջև և ասենք իշխանությունը և թե բնականաբար հատկապես իմաստով որ երկուստեք երկրների հարցեր որ կար։ Այդ առումով գոհացուցիչ չէր, բայց ինչու չէ մարդասիրական օժանդակությունների բնագավառին օրստորե ձեռմիտքս պատերազմի օրերին էր, օրստորե զարգացումներ եղավ դեպի դրական բարեբախտաբար։ Ընդհանուր առմամբ Իրանի իշխանությունը ուներ իր բարյացակամ մոտեցում այս հարցին, բայց դե ինչ վերաբերվում էր արտաքին քաղաքականության և երկրի անվտանգության հարցերին, մոտեցումները և քաղաքականությունը այն ինչ էր, որ արդեն տեսանք։ Ինչ էինք մենք ակնկալում Իրանից, ինչ պիտի աներ Իրանը, որ չարեց, այսինքն ինչ պիտի աներ, ինչ ձևով կարող էր, այսպես ասենք, հա, ավելի դրական չեզոքություն պահպանել, ինչ կարող էր աներ, որ չարեց ձեր կարծիքով։ Իմ կարծիքով իբրև քաղաքական գործիչ, իմ կարծիքով այդ ժամանակահատվածին Իրանը փորձեց իր լավագույնը անել, այդ բոլոր հանգամանքներից ելնելով, որ ես մատնանշեցի։ Բայց բնական է, համայնքի մոտ կար տարբեր կարծիքներ, ամենածայրահեղականից սկսած, թե ենթադրենք արցախյան առաջի պատերազմին ինչ ձևը վերաբերվում եղել կամ ինչ հարցերը տեղի ունեցել, ինչ իրադարձություններ, ինչ մտեցում է եղել, որ ինչ-որ առումով նաև գուցե միֆեր են, գուցե դա ինչ-որ առումով միֆեր են, բայց այդ ընկալումները կար, բայց պիտի նկատի առնել, որ իսկապես թե տարածաշրջանը, թե Իրանի ներքաղաքական և հատկապես Իրանի արտաքին հարցերով որոշում կայացնելու մեխանիզմները դրանով հանդերձ, որ անշուշտ ըստ երկրի քաղաքական ավանդույթի և առավել ևս սահմանադրության հեղինակությունը և վերջնակրային խոսքը մնում է երկրի առաջնորդին, բայց ամենադեպս այդ շերտավորումներն ու մեխանիզմները շատ բազմազան են դարձել, քան թե ասենք 30 տարի առաջ։ Դրանք բոլորը պիտի նկատի առնվեր, որ ասում եմ անշուշտ համայնքի մոտ, համայնքի տարբեր խավերի մոտ կարելի է այդպես չնկարվել։ Իրանում հայության թիվը տարբեր թվեր են նշում, 30-ից 100 հազար, չեմ ուզում ես թվի մասին խոսենք, մինչդեռ նույն Իրանում ազերիների կամ թյուրքալեզու բնակչության թիվը ըստ տարբեր գնահատումների հասնում է 25-30%, չէ՞, երկրի բնակչության, եթե ոչ ավելին։ Հիմա այս գործոնը շատ վճռական նշանակություն ունի Իրանի արտաքին քաղաքականության հարցում, մասնավորապես Ադրբեջանի և Հայաստանի հետ հարաբերություններում, և ինչ նշանակություն, ինչքան է կարևոր այս գործոնը։ Նախ բնականաբար որ այդ գործոնի դերակատարությունը կախված է ժամանակահատվածի իրադարձություններից, մեր խոսքով ինչ հրատապություն, ինչ առաջ գալիս։ Թիվն էլ հիմա 24-30% երկը դուք մատնանշեցիք, որտեղ որոշները 30 միլիոնից են խոսում, որը նշանակում է դա երկրի բնակության 1/3-ը։ Այո, որ 30%-ը նույնիսկ այս որոշ պաշտոնական տվյալներ կամ որոշ արտաքին հետազոտական կենտրոնների վերլուծությունով այդ թիվը ուրճացված թիվ է, բայց ամենանդեպս անշուշտ Իրանի հյուսիս-արևմտյան նահանգներում գերակայությունը, ինչ չէ Իրանում, բայց նաև չպիտի մոռանալ, որ այսօր երբ որ Իրանի պատմությունն ենք նայում, Իրանի ադրպատականը և Իրանի ազերինները միշտ ունեցել են իրանց դրական դերը, այսինքն նաև ունեցել են հատկապես դրական դերը Իրանի տարբեր ոլորտներում, մշակութային, տնտեսական, քաղաքական, ամենա նաև ակնառուն սահմանադրական շարժումը 105-110 տարի առաջ, և ինչու չէ Իրանի պատերազմը։ Հետևաբար իրանականությունը և Իրանի ժողովրդին, մեր խոսքով այդ քաղաքական մշակութային այդ մինիատուրը, այդ բանը, փազելը, որ միանում են, դա ինչ դեպի դերը միշտ ունի։
Can tairea can demcere anșuşt pan azeria can cam pan turcista can şarjum nere hrahervel în harevaneri comuniciev cu ce tarper pătrunerovel imate patmacan anșalit ienelofte înc vor am bavaruciun vor voroştele cartumen ieşcili zargaspan procesum parta tervel asen ca itna hanglerin vor hatca pe ses vierci ieşcuiele tăsnamia că cu ce et pe ses chilini testumen că megam tavrizum tavrizi şuşa că cum jartarvesta can şarj lurş şat lurş aracin tăz Եթե բար մի քիչ էսպես քաղաքականացված է, խոսքս հետևյալն է, որ մեկ խոսքով Իրանի ազերիները Իրանի անկախտելի մասն են կազմում, եւ նրանք որ այդպես փորձում են հրահրել կամ հարցը ուրիշ դիտանկյունով են դնում, ինձ թվում է խնդիրը այն կողմից են նայում, որ իրենց շահերին համապատասխանի, բայց այո, ըստ պայմանների, ըստ պարականների կարելի է ինչ-որ զգայություններ առաջանա, բայց Պիտի ասել, որ Իրան-Հայաստան հարաբերությունները կամ այդպես Արցախի խնդրով վերջապես կար ինչ-որ լուրջ մտահոգություններ, քանի որ այստեղ մի քիչ որոշ մշակութակրոնական այդպես ընկալումներ եւ զգացմունքներ համապարփակ կամ լրացնում են իրար կամ ընկալումները առաջ գալիս։ Դուք խոսեցիք միֆերի առասպելների մասին, ես համաձայն եմ, որ միֆեր առասպելներ կային եւ այդ առասպելներն ու միֆերը հայկական շրջանակներն էին տարածում։ Իրանական շրջանակները չէին տարածում կապված եւ առաջին պատերազմի հետ։ Իհարկե առաջին պատերազմում Արցախյան 91-94 թվականներին Իրանը կարևոր դերակատարություն է ունեցել, մեր պատուհանն է եղել արտաքին աշխարհի հետ, բայց հավանաբար ինչ որտեղ չափազանցվել է մասնավորապես այն արձուն, որ Իրանը չեր ցանկանա, որ այդ այն տարածքները, որոնք մեր վերահսկողության տակ էին անցնի Ադրբեջանին, բայց մենք տեսանք, որ Իրանը շնորհավորեց Արտաքին գործերի նախարարի մակարդակով, որ նրանք մեջբերում են ուղղակի ազատագրել են այդ շրջանները, չէ՞։ Եվ դա ինչպես ընկալվեց համայնքում, դժգոհություն առաջ բերեց, թե ոչ։ Ես այդ ելնելով առաջի հարցի պատասխանել, պիտի ասեմ, այո, այդպես որ հարցերը լռելի այն, բայց դժգոհ։ Այո, այդպես դժգոհ, բնականաբար կլիներ, բայց դե պատերազմի ընթացքին էլ ինձ թվում է նաև համայնքում տարբեր մարտիկ ըստ իրենց հիմա ընկալումների կամ ժամանակահատվածի թե ինչպես են վերլուծում, նաև հասկացան, որ թե Իրանի քաղաքականությունը, արտաքին քաղաքականությունը այս պարակային ոնց է ընթանում կամ ունի ինչ նախադրյալներ կամ հենվելով ինչ գործոններից պարտավորվում է ինչ ճիշտ դիրք որոշում ունենալ։ Տեսանք մենք ենթադրենք Իրանը նույնիսկ սպառնաց հարևաններին, նույնիսկ զորքը բերավ սահմանում, այսպես թե բանակը, թե հեղափոխության կորպուսի Զորքերը եկան երկու ստեք շրջաններ գրավեցին եւ զգուշացրեցին հարևաններին։ Հետեւաբար Իրանը հստակորեն իր կարմիր գծերը բացատրեց արդեն պատերազմի օրերին։ Պատերազմի օրերին մի շատ սիմվոլիկ նկար կար, թե ինչպես են իրանցիները Արաքսի մյուս ափից դիտում պատերազմը, թե ինչպես են ռմբահարումները եւ կանայք տղամարդիկ կանգնած նայում են շատ տպավորիչ լուսանկարեր։ Ճիշտ է, որ որոշ ռումբեր ընկել են իրանական տարածք, դա հաստատվել է պաշտոնապես։ Այո, ցույցային կարծիքը։ Ահա։ Իրանցի վարորդների խնդիրը երկու վարորդ ձերբակալվեցին վերջերս եւ Իրանը արդեն պաշտոնական բողոք է եղել։ Փաստորեն, որպիսի Իրան-Հայաստան ցամաքային կապ հաստատվի, իրանցիները անցնում են Ադրբեջանի տարածքով, ըստ էության այդպես է ստացվում։ Ինչպես են մեկնաբանում այս ամեն ինչը, այս ամենը իրանական մամուլում, հայկական շրջանակներում։ Հայկական շրջանակներում դժբախտաբար տեսնում ենք հակասական մեկնաբանություններ այդ մասին, բայց իրանականը ինձ թվում է իր դիրքերը հստակեցված է Իրանի կողմից, որ ի վերջո նրանք մեքենավարներ կամ այսպես ճամփորդներ գալիս են, որ մտնեն Հայաստանի հող։ Հիմա անկախ այդ որ պետք է ասենք հարավում լինեն Սյունիք եւ Կապան, թե կան իբրև դեպի հյուսիս Երևան։ Ի վերջո ուզում են նպատակը այն է, որ մտնեն Հայաստանի հող։ Եվ Իրանը այդ ընկալումը չունի, որ այս միջոցին պետք է գա մտնի Ադրբեջան հետ կա Հայաստան։ Դա Հայաստանի ու Ադրբեջանի հարցն է կամ այդպես ձևացվում է։ Արդեն Իրանի արտգործնախարարության դիրքորոշումն էլ մենք տեսանք հստակեցումը, թե պետք է ինչքան շուտ այդ վարորդները ազատվեն եւ վերադառնան։ Եվ պիտի այս գործընթացը, որ տեղի ունենում, ինձ թվում է ինչքան շուտ այնպես ձևակերպվի, որ առևտուրը, ճամփորդությունները, երթևեկությունը հեզասահ տեղի ունենա։ Հիմա եթե հետագային Հայաստան-Ադրբեջան ինչպես այդ սահմանների հարցը գլուծեն կամ արդեն եթե լուծել են
կգործադրեն, դա բնականաբար չպիտի տուժի երկու երկրների հարաբերությունները եւ իմաստնավորը Իրանի քաղաքացիներ։ Պարոն Բեգլյան, դուք խոսեցիք կարմիր գծերի մասին, երբ որ մենք խոսում ենք ռուսական կարմիր գծերի մասին, մենք միշտ ասում ենք, որ այնուամենայնիվ ռուսների համար կարմիր գծ է Սյունիքի անվտանգությունը, որտեղ Սյունիքի նկատմամբ որևէ ոտնձգություն, վտանգ ոտնձգություն է Ռուսաստանի նկատմամբ։ Էլի, չգիտեմ, սա միֆ է, թե հայկական շրջանակների շրջանառության մեջ դրածն է, մի կողմ եմ թողնում։ Իրանական կողմի համար, երբ որ խոսք է գնում Սյունիքի մասին, Հայաստանի եւ Իրանի անվտանգ, անխափան ցամաքային կապի մասին, կան կարմիր գծեր, եւ եթե կան, դրանք պաշտոնապես արտահայտվում են, հայտարարվում են այդ մասին, թե ոչ։ Այն ինչ որ տեսնում ենք պատերազմից հետո բազմիցս հայտարարվելը սահմանի անձեռնմխելիությունն է, այսինքն Իրան-Հայաստան սահմանը անխափան մնա եւ խոսքով հարցեր չծագի։ Եվ հատկապես այն պատերազմի օրերին, որ ինչպես մատնանշեցի, բանակը եկավ եւ սահմանի մոտ կանգնեց, այդ ժամանակ հատվածին էր, որ մեծ մտահոգություն կար, թե Ադրբեջանը կամ Թուրքիան կփորձի սահմանը կամ Սյունիքը խոսքով կտրել, ինչ որ արումով գրավել։ Այդ տեսակետից ինձ թվում է Իրանը զգայուն է եւ զգայուն կլինի։ Ինչպես ես ինքս փորձել եմ տարբեր առիթներով ասել եւ իրանական կողմն է, այսինքն ինչ մեր գործընկերներին կամ թե խորհրդարանում, թե արտգործնախարարությունը, թե առիթներ ա եղել մատնանշել եմ, ինչու՞ չէ նաեւ հենց ինքը պարոն Ամիր Աբդուլլայանը նախքան նախարար դառնալ, որտեղ ինքը խորհրդարանում էր, մենք շփումներ ունեցել ենք այս թեմաներով, մատնանշել ենք, որ ի վերջո Հայաստանի աշխարհագրական դիրքը եւ Սյունիքը հատկապես մեկ ձև է, որ մենք ասում ենք սահման եւ սահմանը կարմիր գիծ, պիտի նկատի ունենանք միայն սահմանագիծը, այլ խորքը կարեւոր է։ Ենթադրենք, եթե Տերը մի արասի օրիզմոր այդ նենգամտությունները տեղի ունեցավ եւ Սյունիքը առանձնացավ, որ ինչ կիլոմետրի վրա լոր նկատի ունենան, կտրվեց Հայաստանից, լավ, հիմա այդ պարակային, ասենք Իրանը սահմանել այն ներքևում սահմանել չի խաթարվել, դա ինչ օգուտ ունի Իրանի համար, ինչ օգուտ ունի տարածաշրջանի համար, ինչ օգուտ ունի Ռուսաստանի համար, ինչ օգուտ ունի երկրների հարաբերության համար, բոլորը վնաս է։ Հետևաբար, եթե ասում ենք սահման, միայն չեն կարող սահմանագծով գծվով բավարարվել։ Այդ առումով ես իմ կարծիքն է եղել, թե հայկական կողմին, թե իրանական կողմին ինչքան շուտ ձեռնամուխ դինեն տարբեր ներդրումների ենթակառուցվածքային, ինչու՞ չէ ճարտարապետական արդյունաբերության, որը մեկ խոսքով զարգացնել եւ շփումները ավելի շուտ մշտական դարձնել, հաճախակի դարձնել եւ ոչ միայն այսպես ռազմավարական կամ ժեոստրատեգիկ առումով, այլ հենց տնտեսականը եւ այլը։ Եթե նույնիսկ արդեն է լինում, ես ասում եմ, որ մենք դες ճանապարհի հարցով իսկապես անցած 10 ամիսը սպասում ենք, որ շատ ավելի ակտիվություն տեսնենք հայկական կողմից, որ իրանական կողմների պարտաստականությունը հայտնել է, ելնելով այդ սկզբունքից է եւ այդ անհրաժեշտությունից։ Ես ուզում եմ անդրադառնալ հետեւյալին, մենք շատ ենք խոսում Իրան-Հայաստան համատեղ ծրագրերի մասին, անդադար բարձր մակարդակի բանակցություններում խոսվել է, բայց երբ որ մենք նայում ենք գետնի վրա, մենք ինչ ենք ու ինչ ունենք։ Գետնի վրա մենք ունենք շատ կարևոր կամուրջ, որ կառուցվեց ավստրալահայերի հանգանակությունների շնորհիվ միջոցներով 95-96 թվականներին, դա գործում է, դա միակ կապն է ցամաքային Իրանի եւ Հայաստանի միջեւ, երկրորդ կամուրջը մենք չունենք։ Դա Իրան-Հայաստան գազատարն է, որը 2007 թվականին շահագործվեց, եւ երկու էլեկտրական բարձր լարման հոսքագծերն են, որոնք եւ երրորդը ընթացքի մեջ է, այո։ Ուրիշ շատ ուրիշ բան չկառուցվեց։ Ինչ ներուժ կա հայ-իրանական հարաբերություններում, մասնավորապես այս համատեղ ենթակառուցվածքների, ինֆրակառուցվածքների կառուցման հարցում, ինչ կասեք։ Ներուժ ասելով նկատի ունենք, որ կամքը լինի, թե եւ կամքը լինի, եւ նաեւ մեր հնարավորությունները թույլ տան, որտեւ ցանկություններն ու հնարավորությունները շատ հաճախ չեն համապատասխանում։ Հայաստանի տնտեսական վիճակը լավ չէ եւ միշտ լավ չի եղել, Իրանի տնտեսական վիճակը, ինչքանով որ հետեւում ենք, բավականին դժվար վիճակում է, եւ այս պայմաններում ինչ կարող են անել ենթակառուցվածքները ավելի իրար կապելու համար։ Նախ եւ առաջ ճիշտ է ձեր դիտարկումը, բայց նախ եւ առաջ ես կարծում եմ, պետք է շատ լուրջ ախտաճանաչում կատարվի, որ դա չի կատարվել։
Ima, am bolor scuze unanang mer în calumnele, mer carțică, baiți, ăsta inzi, ai bolorov, hunters, ele am apatat scan cam că ci duși se vorbele. Asta e că cam că liner, vorbim la canabar, pentru că ai cam că băher, kawakakan, e așa kawakakan, șaheriți, ce loc tante saca. Dar abia te cam clinet, nerterman, finanțacan, ahpunel, care lier cât nel. Mă te spui că haier, ca să te irana haier, te inciuce irani care au avut unii haier asta. Istum, mă te cam cât și cart ar pe pacea de rov. Ima, mec bajină, miști hosfume, rusacan, gorzon, mec sa sa hamanit avel certonul, mec bajină, heta gain, irani sancția, nene, vor guce haier, ca în cohmă, mă dați omer, vor, iverce, mec apiți avel. Guce americanii, duri ce gare. Asta e evrus, ne remes că pataje, e vare, mut că mes că pataje. Bazi, n-ai avea stran, nici form, ești cu n-ai avea harțner, ca să că guce, nici for șef, nici for hav, nici for calacan, o sancner, cam ujer, iranum, ce în țanca nu mec ceapit avea liner, da, arten. Ca să spunem, poate razbi orelin, da, arten, pastăveți vor numai în gorțon, goiuciunul. Երկու երկրորդը հայկական կողմի հայացքն էլ միշտ դեպի Ռուսաստան է եղել, այսինքն տնտեսական օրենքն էլ բացի մշակութային, երբ որ դու դեռ հենց հիմա էլ որ 30 տարի անցել է գալիս ես Երևան, քայլում ես, շփվում ես, ամենայն դեպս այդ ռուսական օրիենտեյշնը շատ հզոր է։ Միայն այդ չէ, ասենք ռուսական քաղաքական կամ տնտեսական գործոնն է խանգարում, որ անշուշտ դերակատարը չխանգարել, բարը գործ չածենք, բայց դերակատարությունը վերջապես շատ կարևոր գործոն է, բայց այդ միտքը որ հայացքը, orientation-ը, թեքումը դեպի USIS է հայկական կողմի, եւ նաեւ այն էլ ասենք որ Իրանի քաղաքական, արտաքին քաղաքականության հարցերը անցած տասնամյակների առիթով միշտ դեպի հարավ է եղել, ասենք այդ սպառնալիքները որը սկացել է, անվտանգության շահերը որ գերակայել է, ես պարիտ եմ ունեցել, բազմիցս ասել եմ, որ դուք ձեր թիկունքը արել եք դեպի Կովկաս, մտածում եք, որ ռուս եղբայրները կան, դե լավ, ինչ-որ կա տեղի կունենա, Հայաստանի հետ էլ խնդիր չունենք, բոլորովին ամենաբարեկամ մեր հարևանն է, մեր ուժը կենտրոնացնենք դեպի հարավ, միջին արևելք, արաբական աշխարհ, իսլամական աշխարհ, եւ այդ բոլորն արդեն տեսնում ենք, Պաղստին, Իսրայել հարցեր եւ այլ։ Հետևաբար դրանք ինձ թվում է բոլորը պիտի ճիշտ գնահատական տանք, բայց անշուշտ գնահատական տալը այս պահին պիտի ասեմ, որ պատմության համար է պետք։ Ինչ որ հիմա անհրաժեշտ է արագ առաջընթաց արձանագրելն է, միշտ պիտի փորձել գործեր արվի։ Շատ լավ, պարոն Բեկլարյան, ուզում եմ կարճ անդրադառնանք Իրանի հայ համայնքին, ինչ վիճակում է Իրանի հայ համայնքը։ Մենք շատ չենք գրում Իրանի հայ համայնքի մասին, շատ լրատվություն չկա, դադարել է արտագաղթը, մի ժամանակ շատ էր գրվում, որ Ավստրիայի ճանապարով ուղղակի շատ մեծ քանակներով հայեր են տեղափոխվում, հիմնականում հաստատվում են Ավստրիա, հետո մի որոշ ժամանակ անց Միացյալ Նահանգներ։ Կա այս շարժումը դեռևս այս բանը, թե ոչ։ Այս շարժումը անցած 5 տարվա ընթացքում, ինչպես գիտեք, Թրամփի վարչակարգի քաղաքականությունից ելնելով 100%-ով դադարեց։ Այսինքն համայնքը անցած 5 տարի։ Բայց Թրամփը նաև լավ բան է արել։ Այո, դառնում է ճիշտը։ Հետևաբար անցած 5 տարվա ընթացքում էլ այդ կազմակերպությունը, որ նման ձևակերպումներ, այսպես դասավորում էր եւ արվում էր, չի արել, չի աշխատել կամ թույլ չի տրվել իրան Ամերիկայի վարչակազմի կողմից։ Ներկա իրավիճակում էլ դեռ ցարացված վիճակում է, տարբեր բաներ լսվում են անշուշտ, որ թե արդեն ակտիվացել են կամ դիմումներ կարելի է ընդունել կամ չէ, ես դրանք չգիտեմ, որ ինչքան ճշգրիտ է, բայց ամենան դեպս անցած 5 տարվա ընթացքում դադարեցվել է արտագաղթը, եւ եթե եղել է որոշ չափով դեպի Հայաստան կամ մեր խոսքով համայնքի ժողովրդակրական կառույցը դրվածքը ինձ թվում է կայուն է մնաց։ Ինչն է ստիպում իրանահայերին հեռանալ արևմուտք։ Ես չեմ ասում Հայաստան, որովհետև Հայաստան գալը ի վերջո շատ ցանկալի է, որովհետև միայն Հայաստանի Հանրապետությունն ու է հնարավոր պահել հայկականությունը, հայ ինքնությունը, թեև նաև պետք է ընդունենք, որ հարյուրամյակներ Իրանում հայերը պահել են իրենց ինքնությունը, իրենց ամեն ինչ ունեցել են։ Ինչն է ստիպում մարդկանց հեռանալ Իրանից, տնտեսական վիճակը, իսլամական գործոնը, ինչը։
Instrumente bolorne can, așa că te mșacutai, te ieși pe microna, ca în calumne, bai, de ce mă rog, am zis că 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 am zis Երևույթը ունեցել է իր հոլովույթը եւ ինչ որ խոսքով պիտի ցույց տար ցույց է տվել ամեն ինչով հանդերձ։ Հենց նույն Իրանահայությունը ակտիվորեն մասնակցել է Իրան-Իրաք պատերազմին եւ պաշտպանել է Իրանի հողային ամբողջականությունը, դա բոլորը ցույց է տալիս, որ Իրանահայությունը անտարբեր չի եղել Իրանի ճակատագրին եւ չի էլ կարող լինի, բայց այդ տնտեսական գործոնը ես կարծում եմ գնալով ավելի ուժեղ դեր է խաղացել, որտեղ Իրանի տնտեսական վերիվարումները, հատկապես այս վերջի 10 տարին, քնաճը, աշխատանքային դժվարությունները, դա ինձ թվում է կարևոր, հատկապես երիտասարդությանը մղել է դեպի այդ քայլը, չմոռանանք, որ մեջապես ներկա աշխարհում շփումները, սոցցանցերը, տեղեկությունները, տեղեկատվական ահռելի հոսքը մեծ ձևը, որ ինչ որ սպասելիքներ ստեղծում է ժողովրդի մոտ, երիտասարդության մոտ, ինչպես ասացի հատկապես. Եվ խոսքով շահագրգռվում են դեպի արտակարգ։ Շատ ժամանակ էր եկել, որ Հայաստանը ուղղակի, սա դրական, բարի դրական իմաստով եմ ասել, ողողվում էր իրանցիներով, զբոսաշրջիկներով։ Վերջի շրջանում COVID-ի հետ կապված եւ սահմանապահումների հետ կապված այդ խոսքը դադարել է։ Հիմա ինչ վիճակում է Հայաստան-Իրան կապը, ինչ ձևով է իրականացվում, մենք շատ տեղեկություններ չունենք։ Այո, որոշապով COVID-ի եւ ինչու՞ չէ նաեւ տնտեսական, այսինքն դոլարի այդպես կուրսը, որ բավականին բարձրացավ Իրանում, շատերի համար արդեն ձեռնտու չէր լինում կամ թանկ էր լինում նման ճամփորդություններ, որտեվ Երևանն էլ ի վերջո, այսինքն այս պահին հիմա այս օրինակ տամ ձեզի, հայկական դրամը այս պահին 57 անգամ, 56 անգամ ավելի ուժեղ է, քան թե պարսկական թումանը։ Այսինքն իրանցիները, լինեն հայեր կամ պարսիկներ, ընդհանրապես իրանցիների համար Երևանը բավականին թանկ տեղ է։ Այո, այսինքն կարելի ասել բավականին թանկ տեղ է համարվում, հետևաբար դրանք դեր ունի, որ ճամփորդությունները պակսել է, բայց դեռ պետք է ասեմ, որ հատկապես այս նոր ձևակերպումներից հետո COVID-ի մասին է խոսքս, անցած ամիսների ընթացքին նորից ճամփորդությունները զարգացել են, ինչպես մենք արդեն երկու ավիաընկերություն ունենք, որ թրիչներ ունեն Իրանից եւ Հայաստան, երկուստեք գրեթե շաբաթը ամեն օր թրիչ կա։ Կարծեմ ամիս կես առաջ էլ արդեն Թավրիզ քաղաքից թրիչը այդ գիծը բացվել է, մեկ խոսքով ավտոբուսները շուտ արդեն մեկ ամիս կես էր, կարծեմ նորից սկսել էր հիմա այս հարցը, որ պատահեց։ Այսինքն Ադրբեջանի հետ կապված, երբ որ ձերբակալում է, դա նկատի ունեցա։ Այո, այսինքն նախքան տարած մեկ ամիս առաջ արդեն ավտոբուսները, որտեղ միչե որ քանի երկու ամիս առաջ կարծում եմ մեքենաները, եթե մեկն իր անձնական մեքենայով էր գալիս, հիմա հարցը ուրիշ էր, բայց ավտոբուսով գալիս էին սահմանը պետք է ճամփորդողն ինքը անցներ եւ սահմանը մյուս կողմ մեքենա վերցներ եւ գար Երևան ընդհատել։ Բայց հիմա արդեն այս օր ասում եմ, այդ COVID-ի շրջանում պատահեց։ Նախապես ավտոբուսները հանգիստ երթևեկում էին, կարծեմ օրը մեր 5-ից 6 ավտոբուս գալիս էր Թեհրան Իրանից, այսինքն։ Հիմա շուտ մեկ ամիս ու կես է նորից վերականգնվել էր առաջված ձևը։ Հիմա էլ դեռ կարծում եմ կա, բայց հիմա այս խնդիրը, որ պատահել է ճանապարհի, այդ չգիտեմ, որոտանի հատվածի, ինչպես կշարունակվի դադարի, այսինքն այս երկու օր նոր լուրեր չունեն։ Եվ վերջում, պարոն Բեգլարյան, Իրան արևմուտք հարաբերություններում, որտեղ մենք ուշի ուշով հետևում ենք, մեզ միշտ թվում է Հայաստանում, որ Իրան արևմուտք հարաբերությունների կարգավորումը բխում է Հայաստանի շահերից, կասեք ինչ նորություն կա Իրան արևմուտք հարաբերություններում կապված այս սանկցիաների հետ, կապված Իրանում նոր նախագահի հետ, որի հետ նաև Հայաստանի բարձրագույն ղեկավարությունը առիթ ունեցավ հանդիպելու։ Ամենադեպս այս պահին ինձ թվում է Իրանի քաղաքական համակարգը եւ ասի քաղաքական համակարգը ասելով ես ընդհանրապես ԶԼՄ-ներից նկատի ունեմ, մինչեւ վերլուծաբանները, մինչեւ քաղաքական հոսանքներ, չէ անպայման իշխանություն կամ իշխանության վերնախավը։ Եվ ժողովուրդը սպասում են, որ բանակցություններ, որ Վիեննայում դադարել էր, արդեն վերականգնվի։ Բնական էր, որ քաղաքարավարությունը, որ փոխվեց, թե արևմուտքը սպասում էր տեսնել ինչ դիրքորոշում կստանան կամ ովեր կնշանակվեն բանակցությունները վարելու հարցով, եւ թե Իրանի մոտ էլ դա բնական էր, պետք է տենց տեղի ունենար։ Հիմա այդ բոլորը գրեթե հստակեցվել է,
Արդեն անցած շաբաթ, որ պարոն Բաղերին նշանակվեց պարոն Արաղչու փոխարեն, հիմա ինքը իբրև արտաքին գործոս նախարարի քաղաքական տեղակալ նշանակվեց, բայց եթե նույն զուգահեռները անցկացնենք, պետք է ինքը լինի բանակցությունները շարունակվող, բայց դա հստակ չէ։ Նաևս տեսակետը կա, որ գուցե վերստին բանակցությունները հանձնվի անվտանգության գերագույն խորհրդին, ինչպես որ նախքան Ռոհանի կառավարությունը։ Բայց ելնելով այս դասավորում, որ արտգործ նախարարությունում տեսնում ենք, հավանաբար հենց իրենք կշարունակեն։ Ես ինձ թվում է, բանակցությունները կշարունակվի, բնականաբար արևմուտքը շեշտավորում է, կարծեմ երեք չէ անցել, որ ռուսական կողմն էլ նաև ինչ-որ արտահայտություն ունեցավ, որ բանակցությունները պետք է այն կետից, որ դադարեցվել է, շարունակվի։ Բայց հիմա թե Իրանի նոր կառավարությունը նոր հարցեր մեջտեղ կքաշի կամ կփորձի ինչ-որ հստակեցումներ ավելի ամրագրի, դա ես դա էլ բնական եմ համարում, այստեղ մնում եմ, որ թե արևմուտքը և հատկապես Ամերիկայի Միացյալ Նահանգները ինչ դիրքորոշում ցույց կտան։ Բայց արի լրացում նորից շեշտեմ, որ ի վերջո քաղաքական համակարգը, ժողովուրդը դրանք սպասում, որ բանակցությունները շարունակվի և անշուշտ հիմա։ Ըստ իսկ ընկալում է, որ դրական առաջընթացումն է։ Հիմա տեսնենք երկրի շահերը, որ դեռ կտանի հարցեր։ Շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, որ Ալիք մեդիայի տաղավարում հյուրընկալել է Ռոբերտ Բեկլարյանին, Իրանի Մեջլիսի պատգամավոր, ով ներկայացնում է Իրանահայության հարավային թեմը։ Շարունակեք հետևել Ալիք մեդիային։